Կերոլը իրականում բավականին բարդ հասկացությունների մասին կարողանում է խոսել երեխային հասկանալի լեզվով, այսինքն ոչ թե նա բացատրում է ինչ-որ մի բան կամ ուսուցանում է, այլ պարզապես հիշատակում է ինչ-որ մի բան, որ կարող է հետագայում բացահայտվի ինչ-որ ուրիշ տարիքում կամ ուրիշ տարիքում պարզ լինի մարդու համար, թե ինչի մասին է խոսքը։ Այսպես կարելի է ասել, որ Քերոլի մոտ Ալիսի երկու գրքերում էլ հիշատակված են որոշակի հասկացություններ, որոնք թե մաթեմատիկական են, թե նաև տեղ են գտել երաշտարվեստում, որը որ շատ հետաքրքիր էր և շատ նշանակալից բացահայտում էր ինձ համար։ Նախ և առաջ, եթե խոսենք Ալիսի մասին, առաջի գրքի մասին, այսինքն հրաշքների երկրում Ալիսի արկածների մասին, մենք կտեսնենք, որ այստեղ անթատ խոսք է գնում տարբեր ձևափոխումների մասին, մեծացումների, խոշորացումների և փոքրացումների։ Ալիսը անընդհատ փոխում է իր չափերը և անընդհատ հարմարվում նոր իրականության կամ նոր իրականությունը հարմարեցնում իրեն։ Մյուս գրքի մեջ, երկրորդ գրքի մեջ, խոսքը ինվերսիայի մասին է, այսինքն Ալիսը հայտնվում է մի աշխարհում, որը որ տակն ու վրա, այսպես ասած, շուռ է տրված, այսինքն այդ աշխարհում արագը դանդաղն է, դանդաղը արագն է, ինչ-որ տեղում մնալու համար պետք է շատ արագ վազել, իսկ ինչ-որ տեղ հասնելու համար պետք է վազել կրկնակի ավելի արագ, և էլի նման երևույթներ, որոնք բոլորիս քաչ հայտնի են գիրքը ընթերցելուց հետո։ Հետաքրական է, որ այս երևույթները արդեն վաղուց 20-րդ դարից շատ ավելի վաղ տեղ են գտել երաշտարվեստում, այդ աուգմենտացիան, այսինքն խոշորացումը, դիմինուցիան, այսինքն մանրացումը և ինվերսիան, այսինքն հակադարձումը։ Դրանք պոլիֆոնիկ բազմաձայն երաժշտության հնարներ են, որոնք գոյություն են ունեցել միջնադարից ի վեր, և տարբեր կոմպոզիտորներ, տարբեր հեղինակներ երաժշտության իրենց արվեստում արտահայտել են այս դերույթները, ընդ որում այնպիսի կոմպոզիտորներ, որոնց մենք հիմա հղվում ենք որպես դասական կոմպոզիտորներ, մասնավորապես Բախը օրինակ, կամ Շոստակովիչը, կամ Բեթհովենը և շատ այլ հեղինակներ։ Մյուս կողմից այդ հասկացությունը, երբ տարբեր տեմպեր, տարբեր արագություններ համատեղ հատված են միաժամանակ, մի ստեղծագործության ընթացքում, ինչպես ասացի, հայտնի էր վաղ միջնադարից, ուղղակի նոտագրվում էր տարբեր ձևով և կոմպոզիտորների ուրեմն հայեցակարգերը բոլորովին այլ կերպով էին կառուցվում, ինչ 20-րդ դարում։ Այսպես օրինակ գոյություն այսպեսի հասկացություն պրոլացիոն կանոն, երբ միևնույն մեղեդին տարբեր ձայներում միաժամանակ անցնում էր տարբեր արագություններով, տարբեր տևողություններով, այսինքն ինքը միևնույն ժամանակ և խոշոր էր, և մանր, և փոքր, և մեծ, նույն ձևով ինչպես Ալիսի արկածներում, Ալիսը մի անձ էր, բայց այդ անձը անընդհատ փոխում էր իր ծավալը, իր մեծությունները և այլն և այլն։ Իր ինվերսիան նույնպես քաչ հայտնի երևույթ էր երաշտարվեստին, երբ ստեղծագործությունը ամբողջությամբ կամ որոշ մասերով հակադարձված է, այսինքն հայելաձև է կառուցված։ Մյուս կողմից 20-րդ դարից, 20-րդ դարի երաժշտության պատմությունից մեզ քաչ հայտնի է մի հեղինակ, Գյորգ Լիգետի անունով, հունգարացի կոմպոզիտոր, ում համար Ալիսի գիրքը ոչ թե պարզապես մանկական ընթերցանություն էր, այլև ամբողջ կյանքի համար ներշնչանքի աղբյուր։ Հետաքրականն այն է, որ Լիգետի երաժշտության մեջ այս կամ այն դրույթները Ալիսի անընդհատ տեղ են գտնում, ընդ որում տեղ են գտնում ոչ թե պատահաբար կամ մտածածին ինչ-որ երևույթներ, այլ միտումնավոր կոմպոզիտորի կողմից նախապես ծրագրավորված, մենք կարող ենք տեսնել հետևողականորեն, թե ինչպես ինքը անդրադառնում է տարբեր ստեղծագործություններում Ալիսին, ինչպես է նա անում դա։ Նախ, Ալիսի մեջ ստեղծված է մի իրոք հրաշալի, հետաքրքիր և անսպասելի աշխարհ։ Լիգետիի միակ օպերան, Le Grand Macabre, ֆրանսերեն վերնագրով, այսինքն մեծ մեռյալը, մոտավորապես հայերեն թարգմանելիս, վերստեղծում է քիչ թե շատ Քերոլյան աշխարհին մոտ մի աշխարհ, որտեղ տեղի են ունենում նույն աբսուրդ գործողություններ, հանգում են հերոսները տարբեր եզրակացությունների, որոնք ինչ-որ առումով տրամաբանական են, բայց բավականին անսպասելի տրամաբանության շնորհիվ կայացած։ Նույնպես ինչպես Ալիսում, այստեղ էլ գոյություն ունի սև և սպիտակ նախարարների հակամարտությունը, որում այդ հակամարտությունը այնքան զավեշտալի և այնքան աբսուրդ է, որ իր զավեշտալիությամբ իսկ արդեն հիշեցնում է Քերոլի զավեշտալիությունը։ Եվ այստեղ շատ հետաքրքիր կետ կա երկու հեղինակների
ընկերների մոտ համանման հումորի զգացողության բացահայտումը։ Եթե մենք հիշենք օրինակ հայտնի Jabberwock-ին Alice-ից Carol-ի հեղինակած, մենք կտեսնենք, որ միևնույն ռիտորիկային լիգետին հասնում է իր երաժշտության մեջ, այսպես օրինակ իր հայտնի ստեղծագործության երկու ստեղծագործություններում Avantgarde եւ Nouvelle Avantgarde, այսինքն արկածներ եւ նոր արկածներ, կոմպոզիտորը գործ ունի մի ստեղծված իր կողմից արհեստականորեն ստեղծված պայմանական լեզվի հետ, այսինքն լեզուն այստեղ բաղկացած է պարզապես ինչ-որ ֆոնեմներից, որոնք միջազգային ուրեմն տրանսլիտերացիայի բառարանից են վերցված, պարզապես, այսինքն չեն արտահայտում ոչ մի կոնկրետ իմաստներ, բայց մյուս կողմից երաժշտությունն ինքը այնքան էմոցիոնալ է, այնքան անսպասելի էմոցիոնալ եւ այնքան խիտ զգացմունքային, որ մենք առանց ըմբռնելու, առանց ընկալելու տեքստը կարողանում ենք մոտավորապես զգալ երաժշտության էմոցիոնալ կողմը։ Մյուս կողմից լիգետի, օրինակ, դաշնամուրային էտյուդներում շատ հաճախ մենք էլի տեսնում ենք տարբեր հղումներ Ալիսին, այսպես օրինակ այս Սևի եւ Սպիտակի հակամարտությունը, հա, շախմատի տախտակի վրա մենք կարող ենք նույնը գտնել նրա թիվ 1 դաշնամուրային էտյուդում, որը որ կոչվում է Desordre, այսինքն անկարգոկանոն, եւ այս էտյուդի մեջ մենք կարող ենք տեսնել խիստ ուրեմն սահման սև ստեղների եւ սպիտակ ստեղների միջև իմ այս հիշատակած ինչ որտեղ մնալու համար արագ վազելու ֆենոմենը կամ ինչ որտեղ հասնելու համար կրկնակի արագ վազելու ֆենոմենը, դրա մյուս թիվ 13 դաշնամուրային էտյուդում կարող ենք տեսնել, երբ շատ արագ պասաժներ անթադ բարձրանում են վերև եւ կրկին կարծես հետ են մղվում, այսինքն ոչ միտեղ երբեք չեն հասնում իրենց նպատակի, կարծես հետ են գալիս հետ։ Միևնույն ժամանակ, օրինակ, երկու դաշնամուրի համար գրված ստեղծագործությունը Monumental Selbstporträt Bewegung, այսինքն Monument ինքնանկար շարժում, այդ շարքի մեջ կրկին մենք տեսնում ենք երկու տարբեր պլաների, երկու տարբեր տեմպերի համատեղություն, որտեղ երկու դաշնամուրները նվագում են տարբեր տեմպերով, եւ ելի բազմաթիվ միանման կամ բազմաթիվ նույն կարգի երևույթներ, որոնք այս կամ այն ճափով ամբողջությամբ պայմանավորեցին լիգետի կյանքը եւ ստեղծագործությունը, այսինքն 12 տարեկանում կայացած հանդիպումը Ալիսի հունգարերեն թարգմանության հետ կարևորագույն դեր ստացավ հեղինակի համար իր ամբողջ երաժշտական արվեստը կերտելու իմաստով։